Շիրազի 13/3 հասցեում գտնվող VLV Electronics խանութ սրահի բակում հերթական անգամ տոնական իրարանցում էր։ Կազմակերպիչները նախապատրաստվում են գովազդային վիճակախաղի այս տարվա թվով 4-րդ վիճակահանությանը։ Մինչ միջոցառումը սկսել է VLV Electronics ընկերության պատասխանատուները եւ միջոցառման կազմակերպիչները հայտարարում են մեկ այլ անակնկալ նախաձեռնության մասին։ VLV Electronics-ի խանութների ցանցը միշտ զորավիգ է եղել կարիքավոր ընտանիքներին եւ միշտ նրանց կողքին է եղել բազմաթիվ սոցիալական ծրագրերով եւ այս անգամ եւս անմաս են չմնացինք։ Տեղեկացանք, որ վեհապարի նախաձեռնությամբ ընտանիքին նվիրաբերվել է 4 սենյականոց բնակարան եւ մեկ նույնպես անմաս են չուզեցինք մնալ եւ այս անգամ VLV Electronics-ի խանութների ցանցի տնօրինությունը որոշել է նվիրել ընտանիքին նվիրել ողջ բնակարանի տեխնիկան։ Կարապետյանների բազմազավակ ընտանիքին նվիրաբերվում է կենցաղային տեխնիկա, գազօջախ, օդակարգ պահարան, հեռուստացույց, լվացքի մեքենա, սառնարան, միկրոալիքային վառարան նոր բնակարանը կահավորելու համար։ Իհարկե սա ձեզ խնդրեմ, անում ենք ի սրտե, անում ենք որպես հայ, որպես մարդ եւ հավատացեք, մենք ձեր կողքին ենք։ Շնորհավորում ենք ձեզ։ VLV խանութ սրահների ցանցն եմ ուզում շնորհակալություն հայտնել, որովհետև VLV խանութ սրահների ցանցի իր աջակցությունը հայտնեց ինձ, երբ որ իմացա, որ Մարիաթոր Սուրբեր Միածինը ինձ նվիրել է 4 սենյականոց բնակարան, ինք ցանկացավ իր աջակցությամբ ինձ տրամադրել բնակարանի ողջ տեխնիկան։ Ուզում շնորհակալություն հայտնել VLV ընկերության տնօրինության աջակցության համար։ Ինչպես նախորդ նախաձեռնություններում, այնպես էլ այս գովազդային վիճակախաղի ընթացքում պատահականության սկզբունքով արգղից կհանվեն շահող կտրոնները եւ հայտնի կդառնան հաղթողների անունները, իհարկե խաղի հստակ կանոններով։ VLV Electronics-ի խանութների ցանցը այսօր մեկնարկելու է իր հերթական գովազդային խաղարկությունը, որի ընթացքում խաղարկելու ենք Mercedes Magnish-ի ավտոմեքենա։ Բացի Mercedes Magnish-ի ավտոմեքենայից խաղարկելու ենք բազմաթիվ այլ թանկարժեք կենցաղային իրեր։ Շնորհիվ ճիշտ կազմակերպող աշխատանքի VLV Electronics ընկերությանը հաջողվել է ձեռք բերել սպառողների վստահությունը։ Միջոցառման մասնակիցների թիվը դրա ապացույցն է։ Վիճակախաղի մեկնարկը տրված է, խաղարկվում է առաջին տեխնիկան։ Այս պահին խաղարկում ենք մսաղած։ Մեկ, 4, 2, 3, 2, 3 Արեգա Պողոսյան, բացառապես արդար անցկացվող վիճակահանության մասին վերահաստատում են նաև մասնակիցները։ Պատահականության սկզբունքով արգղից հանվում են շահող կտրոններն ու շահումները գտնում իրենց հասեատերերին։ Ինչպես միշտ, այս անգամ վիճակահանության թերևս ամենասպասված պահը նույնպես խաղարկվող ավտոմեքենայի տիրոջը գտնելն է։ Խնդրեմ տիկնոջը ծափարեք, քաջալերեք, որտեղ նա հենց մի քանի վայրկյան հետո հայտարարելու է Mercedes Magnish-ի սեփականատիրոջ անուն ազգանունը։ Բոլորը շուշներս պահած։ 01 41 713, 01 41 713, Ալոյան Արամ։ Արամ, սպասում էիք, որ կշայեք։ Ճիշտ ասած չէի սպասում, բայց շատ լավ բան եք կազմակերպել, շնորհակալություն։ Everything you want to dream away under this pressure.